Սարգսյան Ալիև հանդիպման վերաբերյալ որևէ կոնկրետ բան չկա, Նալբանդյան։ ԵԱԿ առաքելությունը հերթական մշտադիտարկումն է անցկացրել շփման գծում։ Լարսի անցակետի ռուսական կողմում մեքենաների կուտակումներ են առաջացել։ Ծիրանի արտահանումը 2016-ի համեմատ աճել է։ Հարուցվել է քրեական գործ դատավորի կողմից առանձնապես խոշոր չափերի կաշառք ստանալու դեպքերով։ Դստեղի անտարապետը կասկածվում է ապօրինի ծառահատումներ հանձնարարելու մեջ։ Մայրաքաղաքի պատմամշակութային արժեք ներկայացնող 60 շենք կունենա գովազդային անձնագիր։ Ռուսաստանը վերահաստատում է իր աջակցությունը Աբխազիային։ ՆԱՏՕ-ն քննադատում է Պուտինի այցն Աբխազիա։ Հյուսիսային Կորեան սպառնում է հրթիռակոծել ԱՄՆ-ի Գուամ կղզին։ Տանկային բիաթլոնի կիսաեզրափակչի երկրորդ մրցավազքում հայ տանկիստները զբաղեցրել են 3-րդ տեղը։